Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում մեկը բոսյակա, մեկը բան, մոլագար սեռական, ու մենք մեր կյանքով ապրում ենք, ինչ ա եղել, հա, իրանց անձնական կյանքն ա։ Ու մենք եկեղեցու դեմ պայքար ենք տանում, մենք կոնֆլիկտ ունենք եկեղեցու դեմ, եկեղեցին բոսյակն ա եկեղեցին։ Բոսյակը եկեղեցին ա, սեռական մոլագարը եկեղեցին ա, գանձագողը եկեղեցին ա, ԿԳԲ-ի գործակալը եկեղեցին ա։ Լսեք, ես կյանքս կդնեմ դրանցից իմ սրբությունը, մեր սրբությունը ազատելու։ Եթե նույնիսկ մենակ մնամ, ես պրոբլեմ չունեմ։ Պետք է ամեն մեկը որոշում կայացնի, լավ, էս ինչ ձև ա, էս ինչ ձև ա ընդհանրապես։ Ու բարոյական քարոզներ են կարդում, բաներ են անում։ Ինչ իրավունք ունեն դրանք ընդհանրապես այդ սրբությունների հետ հաղորդակցվելու։ Ինչ իրավունք ունեն այդ մարդիկ։ Ովքեր են այդ մարդիկ։